Այդայի հիվանդությունը ոնց ի հայտ եկավ, ոնց հասկացաք, որ հաճախակի գլխաց հավեր էր ունենում, շրտունքներն էր կապտում ու հեպոսներ աղմուկ սրտում, ակնհայտ լսվում էր։ Ու տարակած ստուգումների բացահայտվեց, որ բազմաթիվ ստուգումներ են կանցկացրել, Գյումրիում բուժվել ենք, բայց չի բացահայտվել, որ սրտի արհատ ունի, երիկամներ են բուժել թոկաբով եւ այլ հետազոտություններ են կանձել, հետագայում Երևանում պարզվեց, որ սրտի արհատ ունի։ Երբ են վիրահատել այդային? 2013-ի փետրվարի 14-ին։ Նորքմարաշ, հա՞։ Բշկարան։ Ու հիմա երկրորդ վիրահատության կարիքը կա։ Առաջին վիրահատությունը անվճար է եղել։ Առաջին վիրահատությունը անվճար է եղել։ Հա, անվճար է եղել, ասենք, բայց ասենք երկրորդն էլ ասենք հասկացել է, էլ ասենք մնացորդ տարին է, կամ բալոնայինստեն, կամ վիրահատություն բաց։ Հիմա ո՞նց է երեխի վիճակը։ Հիմի լավ է, հիմի ոչ ինչ լավ է, բայց էլի մեկ-մեկ ես նոր նայեցի, որ հա ճնշման տեղեր էլ է օգտագործում, ինչ կան է։ Հա, եղանակի հետ կապված հիմա ճնշումը երբեմն բարձրանում է, բայց որոշ ժամանակ անկում էր ապրել, իջել էր ճնշումը, հիմա նորից եղանակի հետ կապված բարձրանում է։ Ինչ կան է բարձրանում։ Եվ 120 հասնում է, որ պիտի լինի 90 կամ 100 ներկապայից, այս նախինում ավելի շատ էր։ Ես բժշկական թղթերում ես նայեցի, նաև աչքերի վրա է հա ազդել այդ վիրահատությունը։ Վիրահատությունից առաջ էլ ունեցել ենք աչքերի խնդիրներ, հիմա արդեն աչքերի ցավերն է նշում ու կաշատեսություն ունի։ Ինչի կարիք հիմա ունի այդան։ Հիմա այդային նշանակել են յամեր հետազոտություն, որը հնարավոր չէ։ Ինչի հնարավոր չէ, զուտ ֆինանսական, հա, խնդիրների պատճառով։ Պետ պատվեր, քանի որ չկա, մերժել են պետ պատվերով հետազոտությունը, գումար հետ կապված խնդիրներ ունենք, դրա համար չեն կարող հիմա անցնել հետազոտությունը։ Պիտի Երևանում տա, հա, պարտադիր լինի։ Ինչքան գումարի մասին է խոսքը։ 85,000